sim, mas terá que cansar. Vem que assim, tu te ver o comete. Tu sabes um fantasma que é gatlat. Hai, hai, astag, hai, renik, o astag. Այ երեխե գնացեք դուք էլ հանգստացեք Տարեդարձե այսօր Տարեդարձե այսօր Նորից ծնվածոր Տարեդարձե այսօր Ծնվածորդ բարի ծնվածորդ պայծառ Բախտավոր լինելով ես բոլոր Հանդան նատելես կողմը չեք 35 Էդ տորթը բանի ես տարի ես 35 գիտեմ Ես ամեն ինչ սիրում եմ։ Ես ամեն ինչ սիրում եմ։